Տարիներ շարունակ գործադիր մարմինը ֆինանսական միջոցներ է հատկացրել դատական բարեփոխումների համար։ Այդ գործում իրենց ներդրումներն ունեցել նաև միջազգային կառույցները, սակայն դրանից կարծես թե հասարակության վստահությունը չավելացավ։ Իշխանապահությունից հետո հասարակության աջակցությունը ստանալու համար նույնիսկ գործադիր մարմնի ղեկավարը կոչ արեց դատական բարեփոխումներ ստանալու համար փակել դատարանի մուտքերի դռները և բողոքի զանգվածային միջոցառումներ անցկացնել։ Թե ինչու կփորձենք պարզել այսօրվա մեր հյուրերից։ Իմ հյուրերն են Երևան քաղաքի ընդհանուր իրավարության դատարանի դատավոր Կարինե Պետրոսյանը և փաստաբան Մարինե Ֆարմանյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Պետրոսյան, սկսեմ ձեզանից։ Այսօր ինչ վիճակ է տիրում դատական համակարգում։ Կարծես թե այս պահին հրապարակումներով և մամուլի այդ արձագանքներից ելնելով կարող ենք ասել, որ ձեզ մոտ ձեր համակարգում կարծես թե այդքան էլ հարթ չէ ամեն ինչ, ինչը սովոր էինք լսել տարիներ շարունակ։ Ինչու՞։ Այո, նախ շնորհակալություն հրավերքի համար։ Այո, մեր համակարգում այսօր տիրում է ներքին անհանգստություն և դա պայմանավորված է վերջին իրադարձություններով։ Մասնավորապես մոտ 1 տարի մենք խոսում ենք այն մասին, որ դատական համակարգը, դատական իշխանությունը կրողների մոտ անհրաժեշտ է կատարել որոշակի փոփոխություններ, որը պայմանավորված էր մի շարք գործոններով, և եկավ մի պահ, երբ որ այդ փոփոխությունները չի լինում սովորական ճանապարհով, հանրային անվստահությունը հասնում է մի մակարդակի վրա, երբ որ արդեն անհրաժեշտ է կոնկրետ միջոցառումների ծրագիր։ Այդ իսկ պատճառով ես կարծում եմ, որ եթե մենք ժամանակին կարողանանք իրականացնել ամբողջական գործողությունների ծրագիր փաթեթ, այսօր ավելի կոորդինատ փոփոխությունների կարիք չենք ունենա, բայց ունենք այն, ինչ ունենք, և պետք է պատրաստվենք լուրջ փոփոխությունների։ Ես քաղաքական հայտարարությունների հետ կապված ունեմ, ինչպես նախկինում էլ նշել եմ, քաղաքական զսպվածության պայման, որը չեմ կարող, որ ինձ թույլ չի տալիս որևէ գնահատական տալ, որևէ քաղաքական գործչի հայտարարության, բայց այն հանգամանքը, որ դատական համակարգը անպայման պետք է վերափոխվի, անպայման կարիք ունի փոփոխությունների, դա միանշանակ է, և եթե ուզում եք իմանաք, դա ամենաշատը անհրաժեշտ է հենց դատավորին, որովհետև միայն հանրային վստահություն ունեցող դատավորի դատական ակտը հետագայում հանրությունը կարող է ընդունել, և այլևս երբևէ այդ դատավորի նկատմամբ այս փոփոխություններից հետո կկոչվի այն վեթինգ թե այլ կերպ, այլևս որևէ առարկություն կամ դժգոհություն տվյալ ակտի նկատմամբ չի կարող ներկայացնել ըստիս։ Այսինքն մենք պետք է մաքրվենք, մենք պետք է այդ վերափոխումները, որից հետո ունենանք մի համակարգ, որի նկատմամբ այլևս հանրային անվստահության արտահայտման որևէ եղանակ չպետք է դրսևորվի, որպեսզի վերջինիս արտարադատությունն էլ ընկալելի լինի հասարակության կողմից։ Շնորհակալություն։ Տիկին Ֆարմանյան, փաստաբանները դատարանների հետ հաղորդակցվող ամենաակտիվ հայ սուբյեկտներից են։ Դուք որպես պրակտիկ փաստաբան ինչ խնդիրներ եք տեսնում դատական համակարգում և ինչ լուծման տարբերակներ եք առաջացնում։ Այո, մենք ամենօրյա ռեժիմով մանավանդ հանրային պաշտպանի գրասենյակում միջինը 3-4 դատականից սպասարկելով մենք ամենուր դատարաններում ենք։ Եվ խնդիրները այնքան բազմաթիվ են, որ հիմա դրա տարանջատել է առաջնայինի, երկրորդականի, ըստ էության այս պահին այդքան էլ հնարավոր չի լինի, բայց ունենք ամենաառաջինը վստահության պակաս։ Ինչով է դա պայմանավորված։ Կարծիքներ հնչեցին վերջին օրերին այս քննարկումների ընթացքում դատավորներ, փորձագետներ, այլ մասնագետներ, ովքեր անմիջական առնչություն ունեն դատարանների հետ, կարծիք հայտնեցին, որ քանի որ մրցակցային դատավարություն է ընթանում դատարաններում և միշտ մի կողմը դժգոհ է, այսինքն այն անձինք 100%-անոց այսպես հավաքական միավորի շրջանակներում 50%-ը գոհ է, 50%-ը դժգոհ է, հետևաբար այն 50%-ը, որ դժգոհություն ունի, այն անձինք, ովքեր որ դժգոհություն ունեն, դրանց ծանոթները, բարեկամները և այլն արդեն մի մեծ շրջանակ են կազմում, ովքեր ներազդեցություն են թողնում հասարակական կարծիքի վրա, և դա ինչ-որ այսպես բնական, օրգանական գործընթաց կարելի է դիտարկել նաև այդ համատեքստում։ Սակայն մենք չենք կարող այսպես միանշանակ ասել, որ դժգոհները
հավաքվեցին, կազմեցին որոշակի զանգված և ազդեցություն թողեցին դատարանի վրա, իրենց հասարակական կարծիքի միջոցով և բացասական գնահատեցին դատարանի գործունեությունը։ Այստեղ մենք խնդիր ունենք հետևյալ կերպ, երբ որ օրենքի միատեսակ կիրառության առաքելությունը բեկվում է, այսինքն հասարակության մեջ դիտարկվում է այն հանգամանքը, որ կան արտոնյալներ, որոնց նկատմամբ կայացում են վճիռներ, դատավճիռներ, որոնց պահանջներով կայացում են այնպիսի դատական ակտեր, որոնց պարագայում իրենք չեն կարող օգտվել, նույնանման փաստական հանգամանքներով, գործերով չեն կարող նույն իրավիճակից օգտվել և չեն կարող ունենալ նույն դատական ակտերը, բնականաբար արդեն ընդվզում է առաջանում, այսինքն անվստահություն է առաջանում։ Կոնկրետ ես բազմաթիվ օրինակներ ունեմ, բայց 1-2 օրինակ բերեմ։ Եղել է, երբ որ հասարակական հնչեղություն ունեցող գործով կոնկրետ անձի նկատմամբ գրավ է կիրառվել կամ նրա պատիժը պայմանականորեն չի կիրառվել, կոնկրետ քրեական գործով եմ ասում, ավելի թույլ փաստական հանգամանքներով, ավելի հանրային վտանգավորություն ունեցող, ավելի ցածր վտանգավորություն ունեցող հանցագործության դեպքով անձին դատապարտում է դատարանը, նույն նախագահողը ի դեպ ռեալ պատժի, այսինքն ազատազրկման ձևով պատժի, եւ տվյալ անձը, արդեն նրա ծանոթները, բարեկամները եւ այլն, այսինքն այն զանգվածը, որը որ ճանաչում է այդ անձին եւ գիտի տվյալ գործի մասին, ծանրու թեթև պիտի անի, միանշանակ ծանրու թեթև պիտի անի ու անպայման պիտի մատնանշի, ինչու տվյալ դեպքում այս փաստական հանգամանքներով անձը առաջին անգամ հանցագործություն կատարած, միջին ծանրության հանցագործության համար մեղադրվող եւ այլն լրացուցիչ այլ փաստական հանգամանքներով ինչու պետք է ռեալ պատիժ կրի, իսկ այն անձը, որը մեղադրվում է ավելի ծանր, այսինքն ծանր հանցագործության մեջ, նա կարող է օգտվել և նախնական կալանքի ժամանակ գրավի հնարավորությունից և հետո արդեն պատիժը պայմանականորեն չկիրառելու հնարավորությունից։ Սա ուղղակի մի օրինակ, որ այսպեսի դիսբալանս է ստեղծում հասարակության մեջ և բերում է հենց այդ երկատման, այո, անվստահությունը հենց այդպիսի դեպքերից է գալիս, ոչ միայն որ 50-ը գոհեն, 50-ը դժգոհեն, դժգոհները պիտի բարձրաձայնեն եւ դա երևա, դա դրա մեջ իհարկե ճշմարտություն կա, բայց ոչ միանշանակ։ Մենք պետք է այդ օրենքի միատեսակ կիրառության առաքելությունը հենց առաջին աճանի դատարանից զգանք։ Ճիշտ է, կա նաև այսպիսի մտայնություն, կա նաև այսպիսի դիրքորոշում և ի դեպ դատավորների կողմից, որ առաջին աճանում գործերն ավարտվում են և չեն գնում վերաքնիչ կամ վճռաբեկ դատարան, ինչը ի հաստատումն է այն փաստի, որ առաջին աճանի դատարանում անձինք իրենց բավարարված են զգում տվյալ դատական ակտով։ Ես էլ որպես փաստաբան արդեն 11 տասնյակից ավելի տարի ես աշխատում եմ ու կան դատական ակտեր, որ դատանում ես իրապես ունեմ արդարադատության և զգացողություն, այսինքն կա արդարության չափանիշ, անկախ նրանից դու շահում ես, թե պարտվում, բայց զգում ես, որ նախագահողը արեց առավելագույնը արդարադատության իրականացման համար, բայց կան այնպիսի վիճակներ, որ ավելի քան ֆորս մաժորային, այսպես որ չես տեղավորվում, որպես իրավաբան չես հասկանում, ինչու ստացվեց այսպես, երբ որ մենք ունենք այսպիսի որոշումներ, լավ պրակտիկա եւ այլ։ Իհարկե վճռաբեկի այդ միատեսակ կիրառության առաքելության շրջանակում կոնկրետ արկա դատական ակտերի մեկնաբանություն լրիվ այլ բան է, որովհետեւ այդտեղ էլ մի քանի կոմպոնենտներ կան, ինչքան իրավաբան ենքան կարծիք, ինչքան մեկնաբանություն, այդքան ավելի լայն ուրեմն վերլուծություն, մի խոսքով, բայց դա արդեն ուրիշ հարց է, կոնկրետ վստահության բացակայությունը պայմանավորված է մի շարք գործոններով, սակայն ես առանձնացնում եմ այն հանգամանքը, որ վստահության բացակայությունը հենց այդ երկակի ստանդարտի առկայությունն է։ Տիկին Պետրոսյան, այսօր ինչն է խոչընդոտում կամ ինչն է խանգարում, որ դատավորը իրականացնի արդարադատությունը։ Ես համաձայն եմ Տիկին Ֆարմանյանի հետ այն առումով, որ դատարանի նկատմամբ դժգոհություն ունի օբյեկտիվ և սուբյեկտիվ կողմ։ Սուբյեկտիվ կողմ միշտ ունենալու է, քանի որ միշտ առնվազն գոնե քաղաքացիական դատավարության մեջ կան երկու կողմ։ Մեկը անպայման միշտ դժգոհ է հեռանալու դատարանից, բայց ես կարծում եմ, որ երբ որ այդ նույն այդ դժգոհ հեռացողը հասկանա, որ իր նկատմամբ կայացված ակտը այլ տարբերակ չուներ, այսինքն
պարզաբանվի, թե կուս նիստից հետո, դատական ակտից հետո, ինքը հասկանա, որ դա օրենքի կիրառման արդյունք է, հնարավոր է նաև այդ դժգոհությունը մեղմի, բայց որ սուբյեկտիվ դժգոհություն կարող է լինել բացասական դատական ակտի դեպքում, դա մենք որևէ ձևով չենք կարող կանխել։ Ինչն է խանգարում, ձեր հարցին անդրադառնամ, մենք, ես այդ համակարգից եմ, բնականաբար չեմ կարող չասել, որ այդ համակարգի բոլոր թերությունները նաև ինչ-որ չապով ես եմ կրում։ Մենք ունենք մեր դատական իշխանությունը կրողների մի ամբողջ բանակ, որը իրոք նվիրված է, նվիրյալ է իր գործին։ Մինչև 10-11-ը այս պայմաններում մնում է գործի տեղ, որտեղ պատկերացրեք առաջին այցանի դատարանում յուրաքանչյուր քաղաքացիական գործքը լսող դատավոր բարույթում ունի առնվազն 1000 գործ։ Քրեական գործերի քանակը չգիտեմ, չեմ կարող այս պահին ասել, իսկ այդ նշանակում է, որ նոր քաղաքացիական դատավարության փոփոխությունների պայմաններում հնարավոր է, որ մեկ օրվա ընթացքում առնվազն 70 դատական ակտ հրապարակի։ Այս ծանրաբեռնվածության պայմաններում ընդ որում այդ հրապարակումը տեղի է ունենում համացանցի միջոցով նոր փոփոխությունների արդյունքում։ Այդ պայմաններում բացարձակ որակ պահանջել դատավորից և բացարձակ նվիրում, դա էլ ես կարծում եմ, որ այդքան էլ օբյեկտիվ չի։ Այսինքն մենք պետք է առաջին հերթին վերացնենք դատավորին խոչընդոտող բոլոր արգելքները, այնուհետև առաջարկվող նյութատեխնիկական մասին եմ խոսում ես, այո, այնուհետև նոր վետինգի արդյունքում ձևավորված համակարգից պահանջենք բացարձակ արտարադատության իրականացում։ Տիկին Պետրոսյան, տեսեք, դատավորները գիտակցում են, որ համակարգում խնդիր կա, գործադիրը գիտակցում է, օրենսդիրը գիտակցում է, ինչու խնդիրները չեն լուծվում, եթե բոլորը գիտակցում են, որ խնդիր կա իրական համակարգում։ Խնդիր կա եւ կարծում եմ, որ այդ խնդիրը բարձրացվեց եւ այդ խնդիրը լուծման ճանապարհին է, որովհետեւ հիմա պատկերացրեք, որ մեր ինքնաթիռը արտենոթում է, որոշակի անձինք փորձում են չեղարկել այդ ինքնաթիռի թռիչքը, այդպես չի կարող արդեն լինել։ Մեկնարկը տրված է, բոլոր միջազգային կազմակերպությունները արդեն ներգրաված են այդ գործընթացում, փորձագետներ են հրավիրված, այսինքն որպես այդպիսի մակրում դատական համակարգի ինչ եղանակով է կատարվելու այս պահին, ոչ մեկ օրենս դրական նախաձեռնությունը չի տերապետում օրինագծին, բայց ենթադրում է, որ դա լինելու է արդեն առնվազն գոնե, մոտ ժամանակներում մենք պետք է դրան սպասենք, այսինքն հիմա պետք է անդրադառնանք այդ մակրման չափանիշներին, ինչ չափանիշներ են ընտրվելու այդ մակրումը իրականացնելու համար։ Մենք մի քանի չափանիշներ նշվեցին օրենսդիր մարմնի կողմից, որոնք ևս պետք է զտվեն ըստիս, մասնավորապես օրինակ չափանիշներից մեկը վերաբերել էր Եվրոպական դատարանի դատական ակտերին, մարդու իրավունքների, եթե անձի դատական ակտը հետագայում փոփոխման արդյունքում, այսինքն չփոփոխվեն, բողոքարկվել է Եվրոպական դատարան եւ այդ կապակցությամբ կայացվել է վճիռ, դա եւս կարող է հիմք հանդիսանալ նշված անձի նկատմամբ վետիկի ընդացքում որոշակի վերաբերմունք դրսևորելու համար։ Բայց երբեմն եւ շատ հաճախ այդ դատական ակտերի համար հիմք է հանդիսանում այն հանգամանքը, որ ներպետական օրենսդրության մեջ մենք տվյալ ինստիտուտը կարգավորող իրավանորմեր չունենք։ Օրինակ բարոյական վնասի ինստիտուտը բավականին երկար ժամանակ Հայաստանի Հանրապետության ներպետական օրենսդրությունը չուներ։ Հիմա Եվրոպական դատարանը գտել է, որ անձին պետք է տրվի բարոյական վնաս, բնականաբար առաջացյալի դատարանը կարճել է գործի վարույթը, վերակնիճը թողել է ուժի մեջ, վճռապետը թողել է ուժի մեջ։ Հիմա այդ հիմքով դատավորի նկատմամբ որոշակի վերաբերմունք դրսևորելը ըստիս այդքան էլ օբյեկտիվ չի լինի։ Այսինքն պետք է նաև տեսնել, թե այո, կամ դատավորը գնահատել է ապացույցները ոչ բավարար։ Դատավորին իր կարծիքի համար չի կարելի պատասխանատվության ենթարկել, հակառակ դեպքում մենք ունենանք միատեսակ մտածող դատավորների խումբ, իսկ յուրաքանչյուր դատավոր իր ներքին համոզման, բոլոր ապացույցների, համալիր ուսումնասիրման, հետազոտման արդյունքում է կայացնում այդ դատական ակտը։ Այսինքն առնվազն գոնե Եվրոպական դատարանի վճիռների արդյունքում ուսումնասիրմամբ պետք է պարզվի, այ եթե կպարզվի, որ անձը կոպտորեն խախտել է օրենսդրությունը, սխալ իրավական նորմ է կիրառել, Եվ այլն, այսինքն դատավորի կոպիտ խախտում կա այդ գործողության մեջ, այդ ժամանակ նոր կարելի է այդ հիմքով վետինգ իրականացնել դատավորի նկատմամբ։ Տիկին Ֆարմանյան, խոսվում է, որ սերնդափոխությունը գուցե լուծի համակարգային խնդիրները դատական համակարգում։ Ձեր փորձը ինչ է ցույց տվել, սերնդափոխությունը արդյոք նպաստեց դատական համակարգի որակական, հա՞։
Որոշակի առումով ինչ որ այսպես թեթևակի տեղաշարժ իհարկե նկատվեց, որտեղ չեն կարող ասել ընդհանրապես ոչինչ չփոխվեց։ Գուցե ես զարմանալի բան ասեմ, բայց նախորդ իշխանությունը վերջին մի քանի տարին արդեն ինչ որ քայլել էր սկսել ձեռնարկել, դրա ապացույցն է նաև ներկայիս մեր այն մի քանի լավ դատավորները, որոնց պաշտպանության մատույցներում այսօր փաստաբանությունը կանգնած է, եւ դա պատահական չէ, նրանք սերնդափոխման արդյունքում դատարաններում արդեն պաշտոնավարող անձինք են, եւ գուցե եւ սերնդափոխությունը ինչ որ բան փոխեր, սակայն մենք այստեղ չունենք շոշափելի արդյունք, դեռ չունենք, կամ քանակական առումով դեռ չունենք այնպիսի պատկեր, որ կարողանայինք արդեն եզրահանգում անել, որ որակական հստակ փոփոխություն ունենք, կամ դեռ չկար այն մեխանիզմը, որ այդ սերնդափոխված արդեն դատական համակարգը որոշակի չափով կբերեր ճիշտ վեկտորի վրա։ Ամեն դեպքում դժգոհություններն ակնհայտ են, բայց նաև ես ցանկանում եմ նշել, որ չպետք է մենք թացը չորի հետ խառնենք։ Հայերենում դա հրաշալի դարձվածք է նման իրավիճակի համար։ Թացը չորի հետ անթույլատրելի է խառնել, որովհետև մենք ունենք իսկապես նվիրալներ, ամենաառաջինը, երբ որ մարդը իր հանգստի հաշվին, իր ընտանիքի հետ ժամանակ անցկացնելու հաշվին, իր առաքելությունը բարձրացնում է այն մակարդակի, այսինքն արդարադատության իրականացման առաքելությունը բարձրացնում է այն մակարդակի, որ օրերով իր երեխային չի տեսնում, գիշերը դատարանում է քնում եւ այլն, ուղղակի անմարդկայնություն կլինի նման դատավորին ասել վատ բաներ ուղղակիորեն, բայց դա բնականաբար գիշերը դատարանում անցկացնելը դեռևս չափանիշ չէ, որ անձը առավելագույն բարեխղճություն է ցուցաբերում։ Դատական համակարգի փոփոխությունների մասին խոսելիս նախ եւ առաջ պետք է խոսենք դատավորի զբաղվածության, դատավորի ծանրաբեռնվածության մասին։ Եթե մենք այդ հարցը չլուծեցինք, դրա շարունակությունն արդեն իմաստ չունի։ Այսինքն ուղիղ համեմատականը այսպես ուղիղ հավասարություն, ոչ թե մոտավորի նշան, այլ ուղիղ հավասար է որակին, այսինքն արդարադատության իրականացման որակին, որտեղ մարդը ֆիզիկական տվյալներով ինչ որ գերբնական ջանքեր են գործադրում դատական ակտ ստեղծելու համար, իրավաբանությունը ստեղծագործ աշխատանք է, յուրաքանչյուր փաստական հանգամանք գնահատման առանձնահատկություն ունի, եւ այսքան ծավալի մեջ մարդու մտավոր ունակություններից այսպես ճզմել, հանել ու դա սահմանափակել աշխատավարձով, ասել այ դու պարտավոր ես ոչ ուտել, ոչ խմել, ոչ հագնվել, ոչ ընտանիքի հետ տեսնվել, բայց տալ 100%-անոց արտադրանք, չկա այդպիսի բան։ Այսինքն երբ որ փաստաբանությունը խոսում է դատավորների սոցիալական երաշխիքների մասին, դա պատահականություն չէ, դա ուղիղ համեմատական է արդյունավետ արդարադատությանը, սա է խնդիրը։ Պետրոսյան, ներկայիս օրենսդրությունը կարող է կարգավորել եւս զտման մեխանիզմները հստակ սահմանել, թե պարտադիր պետք է ներգործության այլ միջոցներ։ Ես այս պահին, չգիտեմ, նորից եմ կրկնում, օրինագծին ցանոթ չեմ, այսպես կոչված գործող օրենսդրության շրջաններում հնարավոր չի, որովհետեւ նույն դատավորի լիազորությունների դադարեցման հստակ կա որոշակի կետեր, հիմքեր, և դրանից դուրս դատավորի լիազորությունները որևէ ձևով դադարեցվել չեն կարող։ Այսինքն անհրաժեշտ է որոշակի լրացուցիչ օրենսդրական փաթեթ, որպեսզի այդ գործառույթները կատարվի, բայց ես կարծում եմ, որ այդ հարցին էլ պետք է շատ նշմորեն մոտենալ և հնարավորություն տալ, որպեսզի նույն դատական իշխանության վերափոխումը, գրողների վերափոխումը կատարվի ավելի մեղմ տարբերակով։ Ես չգիտեմ, դա բազմիցս քննադատվել է ուկրաինական մեթոդը, բայց նույն ուկրաինական մեթոդում կար բավականին ողջունելի տարբերակներ։ Ինչ տեղի ունեցավ, ես կարծում եմ, որ նույնը նաև պետք է մեր մոդել կիրառվի, եթե մեր օրենսդիրները գործադիրը հարմարժկա գտնի առաջարկելու, օրենսդիրն էլ հարմարժկա գտնի ընդունելու։ Մասնավորապես հետևյալի մասին է խոսքը, օրինակ, որոշակի տարիների աշխատանքային փորձ ունեցող դատավորներին հնարավորություն տրվեց, եթե ցանկություն չունեն անցնելու վեթինգ կոչված արարողությունը, արարողակարգը, հեռանալ կեսաթոշակի։ Այսինքն 10 տարուց ավել աշխատանքային փորձ ունեցողին
իր հնարավոր թոշակի մի մասն էր տրվում, 15 տարի մի մասը, 20 տարի մի մասը, իսկ 60 տարին լրացածներին ընդհանրապես առաջարկվում էր, եթե ցանկություն ունեք, չէ՞ որ կենսաթոշակի տարիքը մեր մոտ 65-65-ը չի, ինչ որ դատավորի լիազորությունների դատարացման ժամկետն է, դատարման ժամկետն է, հնարավորություն էր տրվում 60 տարին լրացած յուրաքանչյուր անձի ընտրելու, ինքը ցանկություն ունի կենսաթոշակի գնալու, թե ցանկություն ունի վեթինգը անցնելու և շարունակելու։ Հավատացեք, ես գիտեմ հիմա իմ ընկերների շրջանում, իմ գործընկերների բազմաթիվ մարդիկ, որ պատրաստ են, որովհետև իսկապես Տիկին Ֆարմայանը ճիշտ նկատեց, առաջին այցանում հատկապես դա ահռելի ծանրաբեռնվածություն է։ Եթե նույնիսկ այսօր երիտասարդ դատավորների մեծ մասը իրենց առողջության ընտանիքի հաշվին այդ ամբողջը կարողանում են իրականացնել, տարիների ընթացքում դա շատ ավելի դժվար է դառնում։ Եվ 65-ից շուտ այս պահին դատավորը կարող էր գնալ կենսաթոշակի միայն առողջական որոշակի խնդիրներից ելնելով, եթե իհարկե այդ առողջական խնդիրները որոշակի Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ սահմանված հիմքերում կային։ Եթե հիմա այդ օրենքը, օրենսդրական նախաձեռնությունը հնարավորություն տա, դա կլինի այսպես կոչված ոչ ցավոտ փոփոխություն, և դժգոհների բանակը քիչ կլինի, և նույն կառավարությունը, նույն օրենսդիր մարմինը կունենա իր ցանկալի արդյունքը։ Այսինքն նույնիսկ վեթինգ ասածը ինձ թվում է պետք է որոշակի ճկուն մեխանիզմ նախատեսի, որպեսզի դա հնարավորինս անցավ կատարվի։ Շնորհակալություն, վերջին հարցը սովոր վերաբերում է երկու հյուրերին է։ Տպավորությունը այնպիսին է հասարակական ընկալումների առումով, որ հարուստների համար գործում է կամ պաշտոնյաների համար գործում է բոլորովին այլ օրենսդրական համակարգ, և իրենց մոտ դատական ակտերը կարծես թե այլ երկրի օրենսդրությունից վերցված են կայացվում։ Դուք մասամբ ձեր խոսքում նշեցիք նաև հասարակության ընկալումների հետ կապված, դեռ շարունակվում են պահպանվել այդ… Այո, ես կասեմ, որ բավականին ինտենսիվ ձևով են շարունակվում, որովհետև հետ հեղափոխական այդ նախնական շրջանում հույս կար, որ ինչ-որ բեկումնային իրավիճակ կստեղծվի և մենք ավելի որակյալ դատական ակտերի ականատեսը կլինենք, սակայն այսպես պտտվեց մի տարին, ու մենք հասկացանք, որ արտոնյալները մնում են ավելի լավ պայմաններում, նրանց օգտին դատական ակտերը, թե միջանկյալ, թե վերջնական դատական ակտերն, չգիտես ինչու ավելի բարենպաստեն, հետևաբար հասարակության դժգոհությունից բոլորովին չի զարմացնում, իմ իսկ նշած պատճառներով, էլ եմ ասում, օրինակները բազմաթիվ են, բարձրացնենք բավականին երկարատև կխոսենք, ուղղակի հենց այդ մի դրվագի այսպես վկայակոչմամբ կարելի արդեն պատկերացում կազմել, թե հասարակությունը ինչ վերաբերմունք ունի դատաների նկատմամբ։ Իհարկե մեզ էստեղ ճիշտ նշեց Տիկին Պետրոսյան, որ անպայման պետք է ճկուն ձևով իրականացվի վեթինգ կոչվածը, ես էլ ըստեյության չեմ պատկերացնում ինչ գործիքակազմ պետք է օգտագործվի, կարծում եմ, որ քանի որ արդեն մեզ աջակցում են միջազգային կառույցները, միջազգային հեղինակավոր կազմակերպությունները, և ես էլ Հասարակական ինստիտուտի ներկայացուցիչ որպես ավելի անկաշկանդ եմ պաշտոնատար անձանց ելույթները մեկնաբանելու հարցում, տվյալ դեպքում վարչապետը իր դեռևս մայիսի 20-ի ելույթում նշեց, որ տևական ժամանակ է միջազգային կազմակերպությունների հետ քննարկվում է Հայաստանում դատական բարեփոխումների, մասնավորապես վեթինգի իրականացման հնարավորությունը։ Վեթինգը ինքը այդպես եւ վատ ընկալելի գործընթաց չէ, այո, պետք է լինեն զտումներ, պետք է լինեն եւ այդ չափանիշ չափորոշիչները, որով պետք է ուրեմն մասնագետներին, կոնկրետ պրոֆեսիոնալներին առանձնացնել, և այդ բարեխոսության աստիճանը չէ, այնտեղ մի եզրույթ կա բարևարքություն, որը տեղավորվում է անցումային արդարդատության չափորոշիչների մեջ, այնուհանդերձ ունենք շատ կարևոր խնդիր այն անձին, ովքեր որ ենթադրենք այդ ճկուն վեթինգի գիրառմամբ, կուզենան գնալ թոշակի ինքնակամ, այսպես կդադարեցնեն իրենց պաշտոնավարում, իրենց դիմումի համաձայն, կամ այն անձին, ովքեր չեն անցնի վեթինգը, բայց մենք դեռ նոր կադրեր չունենք, այսինքն մենք անմիջականորեն այսպես երես առ երես բախվում են սահմանադրական կարգավորումների հետ, և սահմանադրության հնարավորությունը մենք պետք է այստեղ ընկալենք, ինչքանով է մեզ սահմանադրությունը հնարավորություն տալիս, այդպես
այդ արագությունը զարգացնել եւ դատարանների կազմը վերա այսպես վերակազմակերպել եւ պետք է կադրերը պատրաստվեն, որտեղ հիմա մինչեւ համապատասխան ընթացակարգով քննություններ չեն հանձնում, արտադատության ակադեմիան չեն ավարտում, ոչ մեկին չեն կարող կանչել, ասել, գիտես, քեզ նշանակում ենք դատավոր, համեցիր, գնա պաշտոնավարիր եւ հետայսու եղիր բարեխիղճ եւ իրականացրու քո առաքելությունը։ Այդպիսի հնարավորություն սահմանադրությունը նույնիսկ այն ամենաբացառումների մասով չի նախատեսում, ուրեմն մենք կանգնելու ենք սահմանադրական փոփոխությունների շեմին։ Չնայած քաղաքական հայտարություններ են նաև հնչել այդ առումով, ներկայիս իշխանության ներկայացիչները, մասնավորապես ես իրավաբաններին եմ ավելի ականջալուր լինում, որոնք հենց իրավաբանության տիրույթում են մեկնաբանություններ անում, դժգոհում են սահմանադրության ներկայիս կարգավորումներից եւ նույնիսկ այսպես սահմանադրական փոփոխությունների հոտ եմ առնում ես որպես իրավաբան նրանց այսպես վելուցությունների արդյունքում, որ պետք է փոխվի սահմանադրությունը, բայց սահմանադրության փոփոխությունը այդքան էլ հեշտ գործընթաց չի հանրակրվի եւ այլն, եւ այդ ամեն ինչը ինչպես պիտի համատեղվի, դեռ մենք երևի ականատես կլինենք, թե մեզ ինչ օգնություն են ցուցաբերել մեխանիզմների ընդերման գործում միջազգային գործընկերները։ Այդ հարցի խոշոր նաև դուք պատասխանեք, մեծահարուստներ ունեն առանձին օրենսդրություն Հայաստանում, թե ոչ, որտեղ հանրային ընկալումները հենց այդպիսին են, եւ արդյոք դուք պատրաստ եք անցնել այդ զտման ճանապարհը։ Քանի որ ես ինքս նշում եմ այդ արտարադատությունը իրականացող անձ եմ, ես կարող եմ իմ անունից խոսել, բնականաբար իմ մոտ ոչ։ Բոլորը հավասար են, բոլոր կողմերը հավասար են եւ դա հաճախ են զգում իրենց մաշկի վրա կողմերը, նույնիսկ ձեր կողմից մատնանշված մեծահարուստները, եւ շատ հաճախ նույն պետության նկատմամբ բավականին կոշտ դատական ակտեր եմ տալիս եւ դա բավականին քննարկումների առարկա է դառնում, թե ինչպես է հնարավոր եւ այլն եւ այլն, մնում են ուժի մեջ, թե վերաքնի ի պատի վերաքնի վճռապետականների մնում են ուժի մեջ։ Ես կարող եմ ասել, որ իմ արտարադատության իրականացման գործընթացում իմ համար ոչինչ չի փոխվել։ Այո, ես պատրաստ եմ անցնել, առաջորդել եմ ասել, որովհետեւ գործընթացը սկսված է որևէ ձևով խուսափել, նշանակում է վախենալ այդ գործընթացից։ Կանցնեմ թե չեմ անցնի, ես կարծում եմ Հայաստանի Հանրապետության որևէ դատավոր, որևէ երաշխիք չի կարող ունենալ, որ ինքը այդ զատման գործընթացը անցնելու է։ Կանցնեմ անպայման, կստացվի, շատ լավ կշարունակեմ իմ առաքելությունը, չի ստացվի, ուրեմն ինձ կփորձեմ այլ ոլորտում։ Բայց Տիկին Ֆարմանյանը իմ հարցի մասին խոսեց, որը շատ կարևորում եմ եւ այդ մասին կուզենայի արտահայտել, մասնավորապես խոսքը վերաբերում է, այո, իրավական գիտելիքներին, նույն դատավորների։ Խոսակցություններ կային իրավաբանների կողմից տարբեր տիրույթներում, որ հնարավոր է նաև իրավական գիտելիքների ստուգում։ Ես կարծում եմ, որ դա այն գործընթացն է, որը չի կարող իրականացվել վեթինգի ընթացքում դատավորի նկատմամբ, քանի որ նման գործելակերպով վտանգվում է նրան նախկինում կայացած բոլոր դատական ակտերի կայունությունը։ Իսկ ինչ վերաբերվում է նոր դատավորներին, այո, Տիկին Ֆարմանյանը ճիշտ է ասում, մենք նախ երկու քննություն ենք հանձնում, այնուհետև առնվազն 6 ամիս ինտենսիվ ուսուցում ենք անցնում եւ նոր միայն կարողանում ենք մտնել դալիճ եւ արտարադատություն իրականացնել։ Գիտեք, հիմա շատ գրավոր ընթացակարգերով դատավարություններ կա, որոնք հեշտ է դատավորը իր դալիճում նստած դատավարությունը իրականացնում է միայն գրավոր եղանակով։ Ավելի հանգիստ պայմաններ։ Առաջին ատյանի դատավորը դեմարդեպ հանդիպում է կողմերին բարդ գործերով, դալիճ կառավարել, կարողանալ process կառավարել, դա մեծ լարվածություն, փորձ, փորձ է անհրաժեշտ, տարիների փորձ։ Եվ ուղղակի մի պահ ասել, որ գիտեք, հիները բոլերը թող հավաքվեն, գնան տուն եւ գան նոր երիտասարդ կատրել, լավ կաշխատեն, նոր երիտասարդ կատրերը պետք է պատրաստվեն այդ գործընթացը իրականացնելու անպայման։ Այսինքն մենք այսօր, ես գիտեմ, փաստաբանների մեջ ունենք շատ պատրաստված, շատ գրագետ երիտասարդներ եւ կանայք եւ աղջիկներ, որոնք կարողանան այդ աշխատանքը իրականացնել, բայց դա յուրաքանչյուր դեպքում պետք է առանձին գործընթաց անցնի, թե ազատումը գործող դատավորի եւ թե նորի նշանակումը։ Չստացվի, որ
հանրային վստահության տակ ազատվենք բոլոր հնարավոր լավ կադրերից եւ արդյունքում չունենանք այն դատական իշխանությունը կրողների բանակը, որը որ ակնկալում էր հասարակությունը։ Այսինքն որոշ ժամանակ անց բախվենք նույն խնդրին։ Նույն խնդրին, այսինքն պետք է այդ գործընթացը շատ զգուշությամբ իրականացնել։ Մենք գործ ունենք երրորդ իշխանությունը կրողների հետ եւ ինչու է այս հասարակության վստահության հարցը այսպես բարձրացված։ Ով ուզում է լինի քաղաքական գործիչ, հասարակական գործիչ, յուրաքանչյուր դժգոհության դեպքում գնալու է դատարան, այսինքն իր վերջնական արտարադատությունը, խնդրի լուծումը նա տեսնում է դատարանում։ Նրա համար դատարանի հետ պետք է շատ զգուշ լինել այդ առումով կադրերի ընտրության հարցում։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Մենք ցեզ շնորհակալ ենք։